Չիչխան գետը բարակել է բնապահպաններն անհանգստացած են գետը ցամաքում է։ Սա է ինչ մնացել է Չիչխան գետից։ Այստեղով նախկինում փոսել է Չիչխան գետը։ Թրջկան քաղաքացիական նախաձեռնության անդամները համոզված են, գետի ջրազրկման պատճառը նրա վրա կառուցված փոքրիկ հեքն է։ Ահա Չիչխանի գետը, առած բետոնե պատերի մեջ, որը լցվում է խողովակ եւ դառնում հոսա։ Սա մեր գետն է, նայեք։ Ես հիմա նայենք ինչ է մնում գետից։ Իրական գետ։ Խնդրեմ։ Տեսեք։ Հեքը տանում է գետի գրեթե ամբողջ ջուրը գյուղացիներին, թողնելով մի փոքրիկ առու։ Նույնիսկ այս մի քիչ ջուրը, որ գալիս է, խնդրեմ, նորից սարկած է դարպաս ուղի ջրին եւ նորից վերցվում գնում է նույն հեքի ջրի համար։ Խնդրեմ։ Բնական հոսքը պահպանված չէ, ձկներ ընդհանրապես գոյություն չունեն, շրջակա միջավայրը ոչնչանում է, ասում են բնապահպանները։ Մի հատ այստեղի բնության խեղճ վիճակը նայեք, ագնհայտ երևում է, որ նույնիսկ ծառերը, մածարները այդ խոնավության բակասից արդեն մեռնում են։ Նախարարությունն անմիջապես արձագանքել է, ահազանգի հետքերով մասնագետներն այժմ չիչխանում են, ուսումնասիրում են վիճակը, դեռ ասելիք չունեն։ Միջև տեղում ուսումնասիրություն չարվի, չտեսնվի, չֆիքսվի, չնկարահանվի, ոչինչ չեմ կարող տվյալ պահին ձեզ ասել, որովհետև տեղյակ չեմ։ Քանի դեռ տեղյակ չենք, վտանգ կա կամ չկա, վտանգի մասին խոսելը դեռ վաղ է։ Նախարարության ներկայացուցիչը փոխանցեց, հեքը հենց այնպես ինքնակամ չի կառուցվել, բնապահպանական փորձաքննություն է անցել, թույլատրող եզրակացություն ստացել, սակայն եթե բնապահպանների մտահոգությունը հիմնավոր լինի, նախարարությունը համապատասխան քայլեր կձեռնարկի։ Ազնիվ Կարապետյան, ժամը լրատվական։